Բարև, իմ աշխարհած փյուր հայ ժողովուրդ, այսօր մենք խոսենք, ներկայացնենք մեր հնագույն ավանդական հայ նվագարան շվի մասին։ Կծանոթացնեմ շվի տեսակների, կառուցվածքի, տեխնիկական մասի հետ։ Շվին հայկական ազգային նվագարանների, հնագույն նվագարաններից մեկն է, որը մեզ հայտնի է շատ անհիշելի ժամանակներից։ Շվին լինում է ամբողջական, այսինքն մեկ մաս, և լինում է կիսովի, այսինքն երկու կտորով։ Պատրաստված է եղեգից կամ ծիրանի փայտից, հիմնականում շատ օգտագործում են ծիրանի փայտից, որտեղ այսօրվա պայմաններում եղեգը մի քիչ սակավ է։ Ունենք արտաքին մասում ունենք 7 անցք, և հետևնամասում ունենք մեկ անցք, որը օգտագործում ենք ձախ ձեռքի բութը, իսկ աջ ձեռքի վերջի անցքը օգտագործում ենք աջ ձեռքի ճկուտը։ Դիապազոնը փոքր օկտավայի դո դիեզից մինչև երկրորդ օկտավայի սոլ և լյա։ Օրինակ, օգտագործում ենք ճկուտը, և երկրորդ օկտավայի սոլ, սոլ և լյա։ Նայած ստեղծագործությունների մեջ, շատ ստեղծագործություններ ենք նվագում, բացի մեր ազգայինից, աշուղականից, զուսահականից, ժողովրդական գործերից, մենք կարող ենք գործիքի հնարավորությունը այնքան շատ է, դիապազոնից չենք խեղճանում, նվագում ենք եվրոպական կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Հիմա անցնենք բուն հայկական թեմային, թե շվին ծագումը որտեղից։ Մեր մեծերը, մեր վարպետները, մեծ վարպետները իրենց պատմելով, որ օգտագործել են գյուղական միջավայրերում, հովական, գյուղական և հովական միջավայրերում, այսօր այնքան է զարգացել, որ գյուղական, հովական միջավայրից ինքը եկել է քաղաքային միջավայր, և երաժշտական դպրոցից բարձունք միջև կոնսերվատորիա։ Ստեղծագործություններ շվի համար, որ ասեմ շատ հատուկ գրված է, դա սուտ կլինի։ Մենք շատ փոխադրումներ ենք անում այլ գործիքներից, կանոնից, կամաչայից, թե կուս ջութակի, թե ֆլեյտայի ձեռնարկներից։ Ֆլեյտայի, այդ օրինակ աշակերտության համար մենք շատ ենք տալի ֆլեյտայի Պլատոնովի ձեռնարկներից, որտեղ հայկական էտյուդները մի փոքր քիչ են, Խաչատուր Ավետիսյանի ձեռնարկի մեջ են այդ էտյուդները, և Միրհան Դեմերճյանն էլ ուներ ուդի ձեռնարկի մեջ ահագին սիրուն գեղեցիկ երաժշտական էտյուդներ, որոնք օգտագործում ենք երաժշտական դպրոցներում։ Ասելիքս, ուրեմն օգտագործել են հովիվները, հոտը, սարերը տանելու, և այդտեղից ստեղծվել է հովի կանչ, մեր ժողովրդից միջև մեծերից եկած տեղեկություններով, որ հովի կանչը ունի մի քանի մաս այդ երաժշտությունը, օրինակ ասենք ոչխարների կամ անասունների հոտը հավաքելու, որ ցրիվ են եկել, ջուր խմելու, հանգստանալու, այդ ամեն ինչը ոնց որ արտահայտված լինի մի փոքրիկ տարբեր երաժշտություններով։ Մի փոքրիկ հատվածներ, ասենք, կարող եմ ներկայացնել հովի կանչից։ Thank you.
Սա մեր մաքրամաքուր զուլալ հայկական երաժշտությունն է, ներկայացրեցի ձեզ, և շվիներ կան տարբեր ազգերի մոտ, իրանց ազգային գործիքները, օրինակ ռուսական ծագումով գործիքներ կան, ուզբեկական, ուզբեկների մոտ կոչվում է նայեմ, ռուս ազգի մոտ սվիրել, վրացական սալամուրի, ուկրաինական սոպիլկայի, մալդավական ֆլուերոմ։ Իրանք ուրեմն պատրաստում են, իրանց մոտ էլ կա եղեք, պատրաստում են հիմնականում տանձենուց, թխկից և բալենուց, որ փայտը փափուկ է։ Իսկ մենք հիմնականում մեր ազգային նվագարանները պատրաստում են ծիրանի փայտից։ Շվին ունի լայն լարվածքի ընտանիք, ինչքան գործիքը երկարում է, այսինքն խփում է, օրինակ ձայնը, տեմբրը արդեն խփում է սրինգի։ Օրինակ մի փոքրիկ դե պարտադիր չեն կարող կոմիտաս չնվագել, հիմա մի փոքրիկ հորովել նվագեմ, աշխատանքային դա երաժշտություններն են, նվագենք, տեսնենք տեմբրային տարբերությունը, հա՞։ Ասեմ, որ հնագույն մեր գործիքներից է, հայտնի անհիշելի ժամանակներից, և վերջի տարիներին ունեցել է լայն տեսականի, այսինքն իր լարվածքի ընտանիքը, որը կարող է ավելի երկար լինի, ավելի կարող է կարճ լինի, դա արդեն լարվածքի հետ է կապված։ Գործիքի ուրեմն կատարելու բարդության խնդիրը, ասենք նայում ենք, փոքրիկ է, բայց ինքը շատ պրինցիպներ ու դժվար մասնագիտական պահեր ունի։ Մենք ստեղծում ենք օկտավաները օդի միջոցով, այսինքն օդը մեղ, օրինակ ուսուցողական, այս գործիքով ցույց տամ, և նաև մենք խոստացանք, որ փայտի և եղեգի հնչերանգի տարբերությունը որ դու կզգաք, նայք։ Մի փոքր ավելի օդը զարգացնում ենք, ավելի ենք ուժեղացնում օդը, դեպի գնում ենք երկրորդ օկտավա,
կատարումներ շատ ունենք շվի վրա, թե գուսանական, թե ժողովրդական, թե հայ կոմպոզիտորների։ Ուրեմն ամբողջական եւ կիսովի երկու կտորով շվի տարբերությունը լինում են համերգներ, որ նվագակցությունը դաշնամուրի հետ է։ Օրինակ դաշնամուրի լարվածքը կարող է շվի հետ չհամընկնի, հա, մենք կարողանում ենք այս բարձրացնելով, հա, եթե դաշնամուրի լարվածքը բարձր է, շվին էլ, այսինքն փոքրինչ բարձրացնում ենք, կարող ենք լարվածքը համապատասխանել, որ շատ ֆալշ չլինի եւ ականջ չծակի։ Այս կիսովի շվի առավելությունը միայն դա է։ Եվ փայտի եւ եղեգի տարբերությունն էլ ես նորից ասեցի հնչողությունը, դուք արդեն նորից պատկերացրեք, ավելի հնչեղ է։ Օրինակ ես աշխատել եմ ժողովրդիկների պետական անսամբլում եւ օգտագործել եմ միշտ եղեգը, որտեղ ավելի զրնգուն է, ավելի հաճելի է, ավելի լավ է լսվում։ Մի փոքրիկ ուսուցողական սկսում ենք ձախ ձեռքի ցուցամատից եւ ունենք գործիքը ունի հնարավորություն, որ սա դոնոտան է, ռենոտան կարող ենք վերցնել 6 մատ եւ կարող ենք վերցնել բաց։ Օրինակ նայեք, բաց 6 մատ, նույն նոտան է, նորից եղեգով ցույց տամ, նույն նոտան է։ Ուրեմն դո ցուցամատ, դո, 6 մատ վերցնում ենք ռե, այսինքն մենք նվագեցինք դո մաժոր գաման օթի եւ լեզվի հետ համատեղ աշխատանքով։ Ուրեմն մատ, օթ, լեզու պետք է իրար հետ հավասար քայլեն, իրար հետ պետք է հավասար աշխատեն։ Հնչյուններն էլ ասեմ, ուրեմն դիեզները կամ բեմոլները մենք վերցնում ենք մատը կես բացելով, նախորոք դա էլ ասեմ։ Հիմա նոտաները սոլ, ֆա դիեզ, մի, շարունակությունը նոտաների, ուրեմն սի, լյա, սոլ, լյա, կլոր պահվող նոտաներ են։ Սի, սոլ, ֆա դիեզ, սոլ, ամեն մատի եւ օթի հետ փոքր հայկական գործերի մեջ օգտագործում ենք լեգատոներ, բայց մի փոքրիկ լեզվի հարվածներ ենք տալի, որ շատ լեղոզված չլինի, աշխատում ենք անենք դա ամեն ինչը նուրբ։ Այս թավշվին կրկին պատրաստված է ծիրանի փայտից, նորից 7 անցք արտաքին մասում եւ 1 անցք ետևնամասում, որը գտնվում է առաջի եւ երկրորդ մատերի ետևնամասում։ Պետք է շատ զգուշ լինենք, որտեւ նվագելուց գոլորշին մտնում է գործիքի մեջ, փայտը սկսում է ուռել, ճակելու հավանականությունը շատ է։ Հանելուց, դնելուց պետք է այնպես զգուշ պտտենք գործիքը, տարանջատենք, հա, մասնատենք, որ ճակերի պատճառ չունենանք, եւ այս օղակը դրված է հենց դրա համար։ Նորից ձախ ձեռքը օգտագործում ենք վերև, ցուցամատ, բուտ, միջնամատ, մատնեմատ, եւ չենք օգտագործում ձախ ձեռքի ճկույտը։ Բուտը մեր հենակն է, դնում ենք աջ ձեռքի ցուցամատ, միջնամատ, մատնեմատ եւ օգտագործում ենք աջ ձեռքի ճկույտը։ Եվ գործիքը մի փոքր առավելություն ունի, երկու ձևի, երկու նոտա կա, որ կարող ենք վերցնել երկու ձևի։ Դո դիեզը կարող ենք վերցնել լրի փակ ճկուտն էլ հետը դրված, եւ կարող ենք վերցնել, սա դո նոտան է, մենք դիեզները վերցնում ենք մատը կիսաբաց անելով։ Օրինակ նայեք,
Եվ երկրորդ հնարավորությունը Renault-ն էր, որ ես նորից սկզբում ասացի, կարող ենք վերցնել 6 մատ Re եւ լրիվ բաց Re։ Շվի գործիքը այդ երկու առավելությունը ունի։ Ամենասկզբից գործիքին ծանոթացնելուց աշակերտի հետ պարապում ենք հնչյունի արտաբերման տեխնիկայի վրա։ Շրթունքին դնելիս լեզվի եւ օդի հետ միասին հավասար պետք է ստանանք այս նոտան։ Հետո ձախ ձեռքը դնելիս ուրեմն որևէ մատը դնում ենք առաջին փափուկ բարձիկներով եւ ոչ մի փոքր անցք պետք է տատանում չունենա։ Եթե տատանում ունեցավ, նոտան արդեն լինում է ֆալշ։ Օրինակ լսեք, այդ շարժումը պետք է չլինի։ Ուրեմն, ցուցամատ, բութ, միջնամատ, մատնեմատ դնելիս բոլորը դրեցինք առաջին փափուկ բարձիկների վրա։ Իսկ աջ ձեռքինը արդեն կարող ենք մի փոքր առաջ դնել դեպի երկրորդ բարձիկ։ Նորից բոլոր մատերը բացում ենք, կանգնում ենք դո նոտայի վրա։ Իսկ փոքրիկների հետ պարապելիս ամենա պրիմիտիվ նոտաները սովորելուց հետո սկսում ենք արդեն փոքրիկ երաժշտություններ նվագել։ Օրինակ ժողովրդական հոյնար սկսում ենք աջ ձեռքի ցուցամատից, նայեք։ Ամենակարևորը շվի համար գրված կոնցերտը Խաչատուր Ավետիսյանի չեն կարող չներկայացնել, որը գործիքին է նախատեսված եւ շատ մեծ ճանաչում ունի, մի փոքրիկ հատված, հա։ Աստմեկ ռոպեանոց կադենցիայով մեծ ստեղծագործություն է, որը գրված է շվիի համար։ Բացի մեր ազգային եւ դասական ստեղծագործություններից, նաեւ գործիք հնարավորություն ունի կատարում ենք բուլղարական, ռումինական, մալդավական, օրինակ մի փոքր մալդավական եւ սենց մի փոքրիկ բան եմ ասեմ, կարող ենք անտառային ձայներ, անտառում կենթանական աշխարհի թռչունների, դայլալոցը, օրինակ սոխակների թռչունների դայլալոցը մենք կարող ենք այս գործիքով արտահայտվել։ Ինքը մոլդովական ստեղծագործություն է, հա, մալդավացիները միշտ ունեն դոյնա, դոյնա կատարում են իրանց ազգային շվիով։
Եվ այսպես շատ ու շատ ստեղծագործություններ, որ կարող են կատարել շվիով։ Ես ձեր խոնարհ-ծառա երաժիշտ Կարո Մովսյանը պատրաստ եմ սովորեցնել նվագել այս հրաշալի գործիքը։ Ուրախ եմ այս հանդիպման համար և բաց եմ ցանկացած պահի Սփյուռքում մեր հայրենակիցներին աջակցել տիրապետելու հայկական ազգային նվագարանի գաղտնիքներին և հմտություններին։ Մեկ կատարում մեր ժողովրդական երկպարի շարաններից, ինձ կնվագակցի Նարեկը։ Նաև շնորհակալություն հայտնել հայկական գաղթօջախներ հաղորդաշարին, ով իմ միջոցով լուսաբանեց ազգային նվագարան շվի գործիքը։